Քանի դեռ Արցախում մարդիկ որոշում էին կառավարման ինչ համակարգով ապրելն է ավելի արդյունավետ, հարևան Ադրբեջանում տեղի էր ունենում գրեթե նույն գործընթացը։ Սեպտեմբերին Ալիևը որոշեց փոխել սահմանադրությունը, ստեղծեց առաջին փոխնախագահի պաշտոն, ու հիմա հարևան Արցախի սահմանադրական հանրակրվեի հաջորդ օրը Ալիևը Ադրբեջանի առաջին փոխնախագահ է նշանակում իր կնոջը, ամենազոր Մեհրիբանին։ Մեհրիբան Ալիևային այսօր նշանակել եմ Ադրբեջանի առաջին փոխնախագահ, նա երկար տարիներ ակտիվ դեր ունի մեր երկրի քաղաքական ու մշակութային կյանքում։ Ես հավատում եմ, որ կկարողանամ արդարացնել ձեր վստահությունը, պարոն նախագահ։ Welcome to Azerbaijan. Մեհրիբան Ալիևան Փաշաևների տոհմից է, այս գերդաստանը Ադրբեջանում ամենազորեղն է, տնորինում է Բաքվի ամբողջ շինարարական բիզնեսը, անշարժ գույքը։ Նրանք ամենուր են, նույնիսկ գիտական ոլորտում, Մեհրիբանն անձամբ է ղեկավարում հայերին վարկաբեկելու պատմությունը կեղծելու պետական քաղաքականությունը։ Սա Փարիզում էր, Մեհրիբանի այցը մղձավանջի էր վերածվել, ֆրանսիացի լրագրողը փորձում էր հարցնել նրան, թե իսկապես Ադրբեջանն այդքան հանդուրժող երկիր է։ Մեհրիբանի վերադարձից հետո Ադրբեջանը ֆրանսիական հեռուստաընկերությանը դատի էր տվել։ Մեհրիբանի հեղինակությունն ամեն ինչից վեր է, նոր սահմանադրությամբ նախագահից հետո երկրի երկրորդ դեմքը հենց առաջին փոխնախագահն է։ Մյուս փոփոխություններով պատգամավոր դառնալու տարիքային սահմանափակումը 25-ից 18 է դարձել, ինչը թույլ է տալիս քաղաքական կարիերա սկսել նախագահ փոխնախագահ ծնողների որդուն 19 ամյա երիտեի դարին։ Սա հանրակրվեի հաջորդ գիշերն է, Ադրբեջանում ուրախ են, տոնում են ընտանեկան կառավարում ապահովող հանրակրվեի արդյունքը։ Ոգևորված են նաև այսօր, աշխարհն իրենց մասին է խոսում, նրանք առաջինն են, քանի որ առ այսօր ոչ մի նախագահի մտքով չեր անցել առաջին փոխնախագահ նշանակել իր իսկ կնոջը։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։